կնետված է, ժողովուրդը հաղթանակած է, եւ ժողովրդի հաղթանակում ցնծությունը պետք է արձանագրվի հենց այսօր տեղի ունենալիք քվեարկության արդյունքներով։ Պաշտոնավարման 100 օրն ամփոփող հանրահավաքում Հանրապետության հրապարակը մարդկության նորագույն ժամանակների ագորա հրճակած վարչապետը խոստացավ. Ամեն ինչ որոշելու է ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն իշխանությունը պատկանում է ուղիղ ժողովրդին, եւ ժողովուրդը իրականացնում է ուղիղ կառավարում։ Հեղափոխական Հանրապետության հրապարակը հրճակվում է որպես ժողովրդական իշխանության բարձրագույն մարմին։ Ուճանցած մեկ տարի պարզվում է, վարչապետ Նիկոլ Փաշինյանի գաղտնի հանձնարարականով էականորեն բարձրացել են նախարարների, փոխնախարարների և նախարարությունների գլխավոր քարտուղարների աշխատավարձերը։ Հանձնարարականը տրվել է հուլիս ամսին։ Բարձրացրած աղմուկից հետո տեղեկատվությունը հրապարակման հենց հաջորդ օրը հաստատեց Փաշինյանի այն ժամանակվա մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը։ Սահմանվել են նախարարների, մարզպետերի, գերատեսչությունների ղեկավարների ամսական պարգևատրումների չափեր, համաձայն որոնց նախարարի ամսական աշխատավարձ գումարած պարգևավճարը կկազմի 1.5 միլիոն դրամ, փոխնախարարներինը 1 միլիոն դրամ, մարզպետերինը 900 000 դրամ։ Իսկ ինչու գաղտնի? Չէ՞ որ ամեն ինչ որոշելու էր ժողովուրդը 21-րդ դարի ագորայում, Հանրապետության հրապարակում։ Հաստատուղթը շրջանառվել է գաղտնի դրոշմագրի ներքո, պայմանավորված զուտ ներքին ընթացակարգերով։ Նաև այս է պատճառը, որ այս առնչությամբ լրացուցիչ հանրային իրազեկում չի եղել, որովհետև վարչապետը մինչ այդ հրապարակային հայտնել է իր դիրքորոշումն այս հարցերի վերաբերյալ և հրճակել քաղաքական կուրս, ասելով նաև, որ պետք չէ նախարարին մեղադրել կենսաթոշակառուից բազմապատիկ անգամ ավել աշխատավարձ ստանալու մեջ, քանզի նախարարի աշխատանքի որակից է կախված թոշակառուի հետագա բարեկեցության մակարդակը։ Պաստորեն վարչապետ Փաշինյանը չի ընդունում ընդդիմադիր Փաշինյանի մոտեցումը, որովհետև ի տարբերություն վարչապետ Փաշինյանի, իմ պատկերացումը հետևյալն է. Պետական պաշտոնյաների աշխատավարձերի բարձրացումը տոկոսային առումով չի կարող լինել ավելին, քան հաշմանդամի կամ ծնողազուրկ երեխայի նպաստին ու թոշակի։ Հիմա հերթով հեղափոխական իշխանությունը կենսաթոշակը բարձրացրեց, ինչպես ընդդիմադիր Փաշինյանը կասեր, մի ամբողջ 3500 դրամով։ Միջին կենսաթոշակն այսօր 44000 դրամ է։ Ոլորտը համակարգող նախարարի աշխատանքի և սոցիալական հարցերի հեղափոխական նախարար Զարուհի Բաթոյանի աշխատավարձը 2019 թվականին կազմել է 18 միլիոն դրամ, ամսական 1.5 միլիոն դրամ։ Հեղափոխական նախարարը Հայաստանի Հանրապետության հպարտ թոշակառուից 34 անգամ ավել վարձատրություն է ստացել։ Ուսուցչի միջին աշխատավարձն այսօր 80000 դրամ է։ Փառատով եմ ուզում կարդալ, որ շատ եմ սիրում։ Կրթության նախարար Արայիկ Հարությունյանն ամսական ստացել է 1 միլիոն 420000 դրամ աշխատավարձ։ Երազի մեջ երջանիկ 18 անգամ ավելի շատ այն ուսուցչից, որին ընդդիմադիր պատգամավոր Փաշինյանը, եթե հանդիպեր փողոցում, եթե վաղ փողոցում հանդիպեմ 30 տարվա ստաժ ունեցող իմ ուսուցչին, եւ նա հարցնի, ինչու իրենց թոշակ այնքան չենք վճարում, որ գոնե հաց ու ջրին հերիքի, իսկ իմ աշխատավարձը կրկնապատկելուն կողմ եմ քվեարկել, ես չեմ կարողանա պատասխանել նրա հարցին։ Իսկ հեղափոխական խորհրդարանը, շուրա, իսկ որքան է ձեզ հարկավոր երջանիկ լինելու համար։ Պարզվում է մի ամբողջ 580 միլիոն դրամ,
շուրջ 1 միլիոն 160 հազար դոլար։ Հենց այսքան պարգևավճար են ստացել հեղափոխական падգամավորները 2019 թվականի փետրվարից մինչև 2020 թվականի փետրվար։ Մինչդեռ մինչ հեղափոխական падգամավորների պարգևավճարը 2017-ի ապրիլից մինչև 2018-ի ապրիլ կազմել է 33 միլիոն դրամ։ Ուշադրություն, 17 անգամ ավելի քիչ։ Կոկորդի լոսը չունի ստամոքս, ունի քարաչիկ, պատկերացնում եք, այսինքն իր ներքին կառուցվածքը ինչ-որ ժամանակ նրանք թրջել են նույնիսկ։ Կաթիլային մենք ունենք մոտ 40 000 բաց դաշտում, 40 000 հեկտար դարձան, չէ, դա նման չէ։ Ինչքան 40 հեկտար։ Ու հեղափոխական այս մարսպետի վարձատրությունը ամսական կազմել է 1 միլիոն 250 հազար դրամ։ Համեմատության համար նկատենք, որ նախագահ Արմեն Սարգսյանի ամսական աշխատավարձը կազմել է 960 հազար դրամ։ Իհարկե անհամեմատելի է նախագահի ունեցվածքը մարսպետի ունեցվածքի հետ, բայց կյանքն ակնհայտորեն փոխվել է Գարիկ Սարգսյանի ընտանիքի համար 2018 թվականի իշխանափոխությունից հետո։ Գարիկ Սարգսյանի հայրը 19 թվականին հայրենի Նոր Կյանք գյուղում համատեղ սեփականությամբ հողամաս է հայտարարագրել, մեկ այլ հողամաս Նորուղիում։ Միանձնյա սեփականությամբ երկու հողամաս էլ գնել է Արալեզում։ 2019 թվականի նոյեմբերին էլ 13500 դոլար արժողությամբ Toyota մակնիշի մեքենա է գնել։ Կոտայքի հեղափոխական մարսպետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Ռոմանոս Պետրոսյանը 2019 թվականի հոկտեմբերին 51 միլիոն դրամով շուրջ 100 000 դոլար արժողությամբ բնակարան է ձեռք բերել Երևանի Երազ բնակելի թաղամասում։ ԿՊ վարչության նախագահ, տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը 19 թվականի փետրվարին ևս բարելավել է բնակարանային իր պայմանները, 26 միլիոն դրամով բնակարան է ձեռք բերել Երևանի Արաբկիր վարչական շրջանում։ 19 թվականի հունվարին Երևանի Դավիթաշեն վարչական շրջանում նվիրատվությամբ բնակարան է ստացել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար, իշխող ուժի վարչության անդամ Հակոբ Արշակյանը։ ԿՊ վարչության անդամ, ազգային ժողովի փոխխոսնակ Ալեն Սիմոնյանը 19 թվականի օգոստոսին 114 միլիոն դրամով շուրջ 228 000 դոլար բնակարան է ձեռք բերել Երևանի կենտրոնում։ 2018 թվականի հունիսին էլ ձեռք է բերել 2012 թվականի արտադրության Range Rover մեքենա։ Իշխանապողության օրերին Նիկոլ Փաշինյանի կողքից 1 րոպե անգամ չբացակայող Հայկ Սարգսյանն ով այսօր Իմ քայլը խմբակցության падգամավոր է, 19 թվականի հունիսին Երևանի Արաբկիր վարչական շրջանում անհատական բնակելի տուն է նվիրատվություն ստացել։ 19 թվականի դեկտեմբերին 20 000 դոլարով Lexus մակնիշի մեքենա է գնել։ ԿՊԱ-ական падգամավորի դրամական միջոցները կազմել են 28 միլիոն դրամ և 55 000 դոլար։ Իշխանապողությունից անմիջապես հետո 2018 թվականի հունիսին Lexus մակնիշի մեքենա է ձեռք բերել նաև Նիկոլ Փաշինյանի եղբորորդին, падգամավոր Սիփան Փաշինյանը։ Գործարքի գումարը հայտարարագրում նշված չէ։ Սիփան Փաշինյանի հայրը Արտակ Փաշինյանն առհասարակ հայտարարագիր չի ներկայացրել, ինչն օրենքի խախտում է։ Ես այն օրը գնացի հեռուստացույց վերցնելու, այն էլ ինձ ապառիկ չտվեցին, հարկադիրը կալանք էր դրել իմ հաշվին։ Ապառիկով հեռուստացույց գնող արժանախագահ ԿՊ վարչության անդամ Արարատ Միրզյանի կյանքն իշխանապողությունից հետո էականորեն է կարծես փոխվել։ 2018 թվականի հոկտեմբերին Երևանի Աչափնյակ վարչական շրջանում 50 միլիոն դրամ արժողությամբ բնակարան է ձեռք բերել։ 19 թվականի տարեվերջին Միրզոյանի դրամական միջոցները կազմել են 12 միլիոն դրամ։ Աշխատանքի վարձատրությունը ազգային ժողովից կազմել է 15 միլիոն 700 հազար դրամ։ Արարատ Միրզոյանի կինը Գոհար Աբաջյանը 2019 թվականի ամռանը 6 միլիոն դրամով 2011 թվականի արտադրության Kia մակնիշի մեքենա է գնել։ ԿՊ վարչության անդամ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը 2019 թվականի ավարտին 32 000 դոլար ավանդ է ունեցել բանկում, ևս 31 000 եվրո բանկային իր հաշվի վրա է եղել։ Աշխատանքի վարձատրությունը 18 միլիոն դրամ է կազմել։ Թորոսյանի կինը 19 թվականի դեկտեմբերին 13 միլիոն դրամ արժողությամբ
2015 թվականի արտադրության Mercedes-Benz մակնիշի մեքենա է գնել։ 18 թվականի օգոստոսին 11 թվականի արտադրության BMW է գնել 7 միլիոն 800.000 դրամ արժեքով։ Թորոսյանի կինը բանկում ունի 30.000 դոլարի ավանդ։ Փողվարչապետ ԿՊ վարչության անդամ Տիգրան Աբիդյանի աշխատանքի վարձատրությունը 19 թվականին կազմել է 20 միլիոն դրամ։ 18 թվականին բացի 12 միլիոն դրամ աշխատավարձը 14000 դոլարի եկամուտ է ստացել, որի աղբյուրը նշված չէ։ 2019 թվականին 19 միլիոն դրամ աշխատավարձ է ստացել Փաշինյանի աշխատակազմի ղեկավար ԿՊ վարչության անդամ Էդուարդ Աղաջանյանը։ Ուսա միայն պաշտոնյաների մի մասի հայտարարագրած ունեցվածքն է։ Եվ փորձը ցույց է տալիս, որ պաշտոնյաների իրական եկամուտները բացահայտվում են իշխանությունը կորցնելուց հետո միայն։ Մի օր հուսանք կպարզվի, թե օրինակ ինչ միջոցներով է վարչապետ Փաշինյանի պատգամավոր անենորդին գնել և վերանորոգում ձորախփիրում գտնվող այս առանձնատունը, որը Հրաչի Հակոբյանի համեստ հայտարարագրում չկա։ Համեստ են նաև անձամբ Փաշինյանի և իր տիկնոջ հայտարարագրերը։ Չնայած դրան, Փաշինյանն այս ընթացքում պետական միջոցներից 2 միլիոն դոլար հատկացրեց կառավարական առանձնատան վերանորոգման ու կահավորման համար։ Հանրապետության ղեկավարի վարչապետի ընտանիքը, ոչ թե իմ ընտանիքը, ոչ թե Փաշինյանների ընտանիքը, այլ Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտանիքը։ 550.000 դոլար արժողությամբ 2 Mercedes-Benz S-դասի մեքենա գնեցին։ Այն ավտոմեքենան, որը սպասարկում էր վարչապետին, դա բավականին մեղմ ասած հին և շարքից դուրս ավտոմեքենա է։ Ավագ դստեր Մարիամ Փաշինյանի համար էլ 27,000 դոլարով նոր Nissan X-Trailer։ Այս վերջերս էլ բան արի։ Վերնագիր տեսա, որ Մարիամ Փաշինյանը միչև թիկնազորը դուրը չի բացում, մեքենայի չի իջնում։ Ուրեմն ես ձեզ համար մեծ անակնկալ ունեմ։ Բազմա դա պետական պահպանության ծառայության պահանջն է։ Քննարկվում է նաև Փաշինյանին սպասարկող նոր ինքնաթիռ գնելու հարցը։ Որովհետև գործող ինքնաթիռը, ինչպես տեղյակեք, բավականին հին է։ Բացի այդ, վարչապետ Փաշինյանի ընտանիքն այս ընթացքում մեղադրվեց ծխախոտի ու ադամանդի մանկանցանգության, առանց պետական տուրքի վճարման մետաղի ջարդոն արտահանելու ու զենքի ապօրինի առևտրի մեջ։ Տեղեկություններ, որոնք այդպես էլ չերկվեցին։ Եվ խնդրում եմ, այդ անհեթեթ լուրերով մեզ չդիմեք։ Որ դե հերքեք, որ դիմակի մեջ փայտ չեք, դե հերքեք, որ բան չեք, մաքսանենգությամբ չեք զբաղվում, դե ապացուցեք, որ ուխտ չեք։ Ես ասում եմ, ով ուզում է դրան հավատա, թող հավատա։ Ամեն ինչ հերքող Փաշինյանը, թեև չի էլ փորձում հերքել իր և ընտանիքի անվան հետ կապված տարատեսակ մեղադրանքները, բայց մյուս կողմից շտապում է համոզել Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացուն, որ Հայաստանի Հանրապետության հպարտ պաշտոնյան պետք է բարձր աշխատավարձ ստանա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ուզենա, պետք է պահանջի, պետք է ցանկանա, պետք է պատրաստական լինի, որ պետական պաշտոնյաները պետք է ստանան բարձր աշխատավարձ, որովհետև դա արտահայտությունն է, արտահայտությունն է նույնպես պետականություն ունենալու կամքի։ Այսինքն, պետականություն ունենալու դրսևորում է, երբ մարդկանց կյանքը փոխելու խոստումներով իշխանության եկած հեղափոխական իշխանությունը միայն 18-19 թվականներին 108 միլիոն դոլարի պարգևավճար է բաժանել։ Փաշինյանի իշխանության առաջին օրվանից մինչև 2020 թվականի մարտը ներառյալ, վարչապետի աշխատակազմը ստացել է 1 միլիարդ 254 միլիոն 748 հազար դրամ պարգևավճար։ Ոստիկանությունը 14 միլիարդ 131 միլիոն 843 հազար 600 դրամ միայն 18-19 թվականներին։ Պետական եկամուտների կոմիտեն 10 միլիարդ 236 միլիոն 90 հազար դրամ։ Երևանի քաղաքապետարանը 2 միլիարդ 102 միլիոն 213 հազար 50 դրամ։ Գլխավոր դատախազությունը 1 միլիարդ 276 միլիոն 561 հազար 50 դրամ։ Դատական դեպարտամենտը 1 միլիարդ 729 միլիոն 698 հազար 109 դրամ։ Քնչական կոմիտեն 1 միլիոն 719 հազար 929 դրամ։ Հատուկ քնչական ծառայությունը 212 միլիոն 766 հազար 600 դրամ։ Միլիոնավոր դոլարների այս պարգևատրումները գուցե հասկանալի լինեին, եթե իշխանությունը վերադարձներ այսպես կոչված թալանված գումարները, որի լոզունգների վրա էլ եկավ և մնաց իշխանության։ Այսպես Հայաստանի ժողովրդից և պետությունից թալանված
Փողերը կոպեկ առ կոպեկ վերադարձվելու են Հայաստանի պետական բյուջե։ Այդ կոպեկ առ կոպեկ թարանվածը, այո, ասել եմ եւ ասում եմ, պիտի վերադարձվի, ոչ միտեղ չեն փախչի։ Ինչ վերաբերում է կոպեկ կոպեկ հետ վերելուն, այո, կոպեկ կոպեկ հետ ենք վերելու։ Եվ այսպես։ Հատ-հատ վերելու եք մոցեքի ժողովրդից թալանած ամեն կոպեկը։ Ժողովրդից գողացվածը։ Կոպեկ կոպեկ վերադարձվելու է մինչև վերջ։ Մինչև վերջ։ Ձեզ հերթով անդրադառնալու ենք։ Այս սերմացու գողացող մկներ։ Ոչ մի մուտ եւ ոչ մի ձուկ, չի պնստանու, չի պնստանու։ Հայաստանու գողերի ժամանակ անցել է, ամերիկաներից լինի, ռուսաստաններից լինի, ավստրալիաներից լինի, գտնելու ենք, բերելու ենք իրենց եւ իրենց գողացած ամեն լումա, ամեն կոպեկ, ամեն դոլար։ Առաջին անգամ կոռուպցիայից վերադարձված գումարների մասին թվերով Նիկոլ Փաշինյանը խոսեց այս տարվա փետրվարին Գերմանիայում։ 2018 թվականից ի վեր մենք կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքում 105 միլիոն դոլարի գումար ենք վերադարձրել պետական բյուջե։ Ու եթե առաջնորդվենք Փաշինյանի հնչեցրած այս թվով, ստացվում է ժողովրդից թալանված փողերը անգամ չեն բավականացրել իրենց պարգևավճարներին։ Թալանված փողերի վերադարձի մասին բոլորովին այլ թվեր են հնչեցրել գլխավոր դատախազությունը եւ ԱԱԾ-ն։ Այսպես, ըստ գլխավոր դատախազության 2019 թվականի տարեկան հաղորդման, ԱԱԾ-ը ամբողջությամբ վերականգնվել է պետությանը պատճառված շուրջ 4 միլիարդ 374 միլիոն դրամ 2018 թվականին եւ 969 միլիոն դրամի չափով վնաս 2019 թվականին, ընդհանուր 5.5 միլիարդ դրամ։ Ըստ ԱԱԾ-ի, քնչական դեպարտամենտում կոռուպցիոն հանցագործություններով քնվող քրեական գործերով պետությանը պատճառված վնասից վերականգնվել է մոտ 26 միլիարդ դրամ։ 3 տարբեր թիվ, ու ստացվում է գոյություն չունի կոռուպցիայից հետ բերված մեկ կոնկրետ գումար։ Եղածն էլ առանձնապես չի տարբերվում նախորդ տարիներին նույն բնույթի հանցագործություններից հետ բերվածից, ու այս 3 թվերից եւ ոչ մեկը ավել չէ նույն ժամանակահատվածում իրենց բաժանած պարգևավճարների գումարից։ Մեր ամենամեծ ծախողումը 2019 թվականի եւ միջև օրը շարունակվող Հայաստանի Հանրապետության ժողովրդից գողացված փողերի վերադարձի գործընթացն է եղել։ Եվ ես պետք է խոստովանեմ, որ այո, մենք այդտեղ ունենք անհաջողություն։ Բայց էլի գտավ մեղավորներ, դավաճաններ դատական եւ իրավապահ համակարգում։ Ու եթե վտանգված է թալանված գումարները հավաքելու ու հետո պարգևավճարների տեսքով բաժանելու գործընթացը, գուցե հենց հպարտ քաղաքացիներից էլ հավաքվի այդ գումարը, օրինակ գույքահարկը թանկացնելու տեսքով։ Ի վերջո գույքահարկը թանկացնելու արդյունքում, ըստ պաշտոնական տեղեկատվության, հավելյալ 40 միլիարդ դրամ կհավաքվի, ըստ տնտեսագետների հաշվարկների 67 միլիարդ դրամ, ամբողջովին բավարար պարգևավճարների համար։ Մարդկանց դեպքին ժպիտ է հայտնվել, որը տոկոսով չի չափվի, թվով չի չափվի, եւ մեր կառավարության գործունեության ընթացքում մարդիկ այդ ժպիտի չեն զրկվելու։